Nothing? Arsen! Sur, malajes.
Լավն էր։ Ավրիս։ Սուր վերջն էր։ Յա, պրիվետ։ Ես ինչ պաս թողիք։ Մի հատ էլ։ Սյո լավը։ Պրես։ Ես այմ հատել են խավելու։ Այ։ Ումից է լավ։ Մերնա։ Ահա, ահա։ Ես միքիջ դեմ բացի ուզի, ահա։ Այ։ Ավես։ Ինչա։ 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 Zgush. Lap lap. So. Gigantic, che. Azata. Հանգստացում շատ ունեն է։ Այկ։ Ավրիս։ Ավրի Արսենը։ Ավրի։ Սյո, այդ է խպեր էլի։ Սյո, մերնա։ Ավն էր Արսեն։ Լավն էր։ Սիյուն են խաղում ես։ Այս չէ է։ Այդա։ Մի վրազիկ, լավ, լավ։ Չէ, չէ։ Մենա, մենա։ Ուհ, ուհ։ Ոյ, քուարա։ Շո, շո։ Շո։ Ana, watch it, Jeja. Watch it!
gauche, gauche. Все, все, да. Jo, Arsen Paumes. Լուրջ այդքան անցավ արդեն։ Հալա որ լուրջ մի րոպե։ Այլի։ Այլի։ Ավել աչ։ Ավել։ Ահա հասավ։ Ահա։ Խպեշ այ։ Իրանից չէ՞։
Ձեր չէ։ Ապրիս Արս մի հատ եք խփելու Տարել ես տար չի սյոք Ալա Գրենգով է Լավ է, արա գարա գարա, բան չես արե։ Կազմին նկար եմ ինչև խաղը։ Հանդես պատապարատ եմ սպանում, որ պատապարատ եմ սպանում, Հա, այդ։ Հիշ լավ դեմ։ Ես թարս մոմենտի է եկե, չէ գիտես խաղին նա ես, իրան նա ես։ Շուշան, մինյատյուրն եմ շուշան։ Անդը դը կարս նկարես դեմ կող նա է շուշանի աղջկան։ Չէ, ես չէ գիտեմ կնդակը որտեղա, ձերս միտեր չեմ։ Չէ կարես են ծարա։ Լավ, լավ, հետո կնայինք։ Այս ես ինժեներ։ Բարե։ Ազատը։ Չէ, լավ, հետո գնամ, պրոստը երեխեք շատ են սիրում։ Ինչ ժողում, որ տեղը նայում ես կամերա։ Ինքը մի քիչ ձկան աչքը, ամեն տեղ էլ նայում է։ Ինձ մնում է մի թեթև թևս թևակող եմ։ Սենց, այս է։ Ապրի, ապրի։ Հովոյի ձերներին սոնս ինձ ակրսար։ Բայց մարդը չասեք։ Մեղեր, սոնս ինձ չի կարելի մեղեր ենք կսը։ Չէ, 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 ես ինչ արել։ Հով, ապրի, կոլ, ես է նա եխպում է կոլ։
Ապե ցածր խփի։ Հովան ուդարներ է պարապում ներից։ Իդես իշ գոլերը արե։ Երազներում։ Բայց ազատ է։ Լավ է ազատ։ Նա։ Всё, Менарс. Давай, давай. Айку. Ոչին չես խփում են, այ։ Են 11 համարը խփում են, կամ Արսենը։ Արա խփի։ Գոլ! Աբրիս։ Այ, մի ավելի արխային։ Բայց հալալ է, ես կան քչով ոնց են խաղում։ Տրավմա ստացավ։ Լավ չի, բայց վրատարին փոխարինող չկա, հա՞։ Նախ սկսենք նրանից, որ պավտորը չկա։ Թե չէ դանդաղ տենաս նույն բանը էլի բան չի փոխի։ Բրի տենաս անցյալը։ Հարբատ ստացավ։ Նայ առիթի ոնց են օգտվում, լնայ, լնայ։ Պապա դյուրքա, կարող ենք։ Լնայք մենք ոնց են առիթից օգտվում Հայաստանում։ Հա բա։ Չի կարելի էլի։ Սա ես պահը։ Շուշան, ալն ինչ է։ Տաթև, քրեջս ալն ինչ։ Տաթև, պրիվետ։ Սա նայն ան ման շուշ։ Այս մոյսես ու սոնան։ Սոնան նովաս։ Սոնան նովա կներեք։ Սյալյան։ Այս մասը, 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 այս Կարաս երկես բարձր։ Ոսկար ենք հա։ Անդր լապետը ճան նասրով է։ Ինը միրոտ է, միրոտ է։ Շո։ Եկան 12 րոպե չի։ Դուրս։ Շատ էս դուր։ Բայց հովան չես ասում։ Հովան շուշան ասում։ Շուշան ասում են ձեզ։ Նեղն եք դնում։ Դա վայ։ Այ արա։ Ափսոս։ Այլուս, հա, ձենից ես երևում է, չէ, որ ու ասեն։ Չէ, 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 հելու չէ, մի տասին գրոպը, մի մայս պայն երկու զարով կերում են։ Լավ, ամջան։
Խախտում անդեղ Արսենին է կատվան։ Ով այն։ Ով այն չէ շում։ Դյաջա չէ։ Նավ ես։ Այս իրուն ես։ Ապրի։ Այ ես որ կնար կոլ վարշ է շետևր կլներ։ Հասավ, չէ, ամենը, ալալը, էլի մենա, ոչ չէ, հովոյ վիճակ է, դատնոտա այդի մենք, առապա հովոմ վաշէ, այդ իրամը լավ չի գիտես, չէ, հաղիս կտրվում ինտերնետա մտնում, սիրուշտան է, ներկը մտել խաղ Հերախոս սիրող անձնակազն է մեր օֆիսի։ Էլի մարդ կոչն է։ Ես։ Կատակ եմ անում։ Ես բավջե էր կոմպով սիսկի Facebook չեմ մտում։ Այս։ Չերը Սիբյան։ Մենա, մեր էլի։ Ուգլավոյ։ Կոլը։ Այկու, սո։ Էլի վերնը, բայց մեր է չէ, այդ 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 չէր, մերում սաղ տեղում են, այդ նորմալ է, Պաշպանները պաշպանություն են անում։ Ավրի վաղագը։ Ախ, հա։ Ես խպելու է։ Այկու, ոյոյոյոյո, արսյան չէ էլի, այն բալած ես, սխալ նուղեց տղեն, ապե, սխալ նուղեց կարևորը, հելա, սյո մերնը, իս ժամանակը գնում է, ապ ձեր, ձեր չէ էր, չէ, դոշ, Այկու, ձերը լներ էլի։ Կարավարը չտամ է։ Այկու, հովոն կիտի ինչ անում, մագի արեց։ Համարին պահեք, է մենչ մի ձրոն ամտել։ Սրոն ամտել, բայց որ արդուրը նայի արդեն ձանձրույթից հեռախոսով ախոսը։ Վեր զամեն արդուրը, կյանքում չի արե զամեն։ Բայ արսենը հելավ, արս չյան, մենք կո հետ ենք։ Ավրի, կոլային եգրոտ, չորոյի եգրոտ կոխացումն է կոլային, նրի բխիթարյան է անում, մտնում, կոխացում անում, սյո հելում, կոհար, կոհար, իրե շե եգնած են կոլային կոխացում արել սյուրում, կիչ է խավում, բայց էվեք է, �
խմբայինից դուրս կան նրա։ Why cook? Sure. You can ask him that. Sure, man. Lava. Սուր ստացի։ Սուրը։ Ստացի կնդակը։ Ոն։ Այդու։ Լավ է։ Չա։ Ալայդը։ Չե տրավմա չտակ։ Սուրոյն հալալ է, բայց լուրջ եմ ասում։ Բայց դա ծովը դժոխ ջարդել է։ Չի կարող ասի, բայց։ Ռոջե։ Այ քուելա, վելա։ Դե դրանց է մնաց պրեսինգը։ Համ ավել են հոգնում, համ ազատ եմ անում ստեղ։ Պրոստը եվ էտի որ բանը կործնելու բան չես ունեն, տենց ես անում։ Որ մերում սխալվեն։ Այս որ իրանք սխալվեցին, այս որ իրանք սխալվեցին։ Ուղ չոր զրով, պատկերացում ես։ Դե 15-ով մեկ որ պատկերացում եմ չոր զրով։ Ուղ չեմ տես, այդ երում շատ բախ է։ Սենում ես։ Սենում ես։ Արդուր, Արդուր։ Այ հիմա կարա Արթուրը մտնի։ Բայց Արթուր լավ պաշտպան է խաղում, ասեմ քեզ։ Պրոստը քիչ է խաղալու փորձը քիչ է, բայց երբ այդտեղ Այդին խաղացել է։ Խոսացել եք, հա՞։ Ստավկա եք արել։ Ես 2-0 եք բան արել։ Չի հասնել։ Այս որ մի հատ լավ պաստա հիմա։ Սուր լավն էր, բայց խելացի էր։ Բենիտո։ Այ չէ։ Ապա։ Գոլա, նայ։ Գոլա։ Գոլ! Արսեն նայ, արսեն այսին դա փոխու։ Չի կարելի ապես տրապես ստանալ։ Տերին քար։ Էս արսենին ծախել են, նայ։ Յա։ Վասակ Մամիկոնյանը մանել։ Ուա։ Նյատել։
Այդ Պենիվոն հետ ինչ թույն թիմ այդ Պենիվոն։ Իսա նա իկ անիներս ոնց է։ Դա գող! Էլի գոլ։ Վեց, Աշիվ այլի արսելը փոխեց, զատպեսում կնայինք, լավ։ Արս, հաստիկըտ փոխի։ Իշկան ամնաց է։ Ինս թվում մի 5 րոպ է, ոչ ավել։ 3-7 րոպ է։ Դավայ, դավայ, դավայ! Աս, լավն էր։ Ել էլ հականչը ստրակել էր ես։ Աստիկին պաստեց։ Այս իկ ոպենս աստում են հիմնական… Ահ! Գող չէ բայց… Գող չէ… Նե փոխին հաշում է… Որեմ են գող էր… Լավ ներվում է… Թենիսի հաշում է աղավեսի, լավ չի… Աշոտ… Վիձ իշլի Աշոտ դրուժիշը, պրիվետ… Արդուր միատ կոլային փոխանցում։ Սուրոյին։ Ձախ, ձախ, ձախ։ Հինա ժամանակ շահեցին, էլի։ Աբրիս։ Հալալ է աստաղաց։ Հմբարդում է։ Ասա մեկ որա։ Ասա 7 մեկ, ասա 7-ով մեկ։ Տակա։ Այվ որ 7-0 է սիրունը։ Չէ, 7-1 ավելի սիրունը։ Չէ, 7-0։ Բայց ինգրոտ է այդ ասներ։ Նուրդ եմ ասեն։ Ոխ, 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 ապրեք, ապրեք, ապրեք տղեք, հովոյին հալալա, հով, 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 հով